Կարճատև արձակուրդով տուն վերադարձող զինվոր ետևից մտնում ենք մոտակա ծաղկի սրահը։ Առաջիկա հանդիպումից հուզված Արմանը ընտրում է ծաղկի փունջն ու անակնկալի գալիս, երբ այստանում է անվճար։ Հաջորդ կանգառը մոր տիկին զարուհու աշխատավայրում էր, որտեղ էլ նախատեսված էր սպասված անակնկալը։ Մինչ անակնկալը հակիրճ ներկայացնենք մեր հերոսին։ Արմանը առաջիններից էր, որ ես եմ ծրագրով իր պատրաստակամությունը հայտնեց 3 տարի շարունակ մարտական հերթապահություն իրականացնելու Արցախի սահմանագոտում։ Որտեւ ամեն ինչ ընկերները ամեն ինչ սկսում են ցամանից։ Շարքային անդալը ներկայացրել զինվորական երթմոցնելու համար։ Նա նաև առաջիններից էր ԵՍՄ-ականներից, որ երթվեց անձնվիրաբար ծառայել հայրենիքին։ Երթվում է։ Փայլուն անցավ 80-ական փուլն ու շուրջ 3 տարի զենքը ձեռքին պաշտպանում է մեր անվտանգությունն ու Արցախի սահմանը։ Հիմա այստեղ եմ ու ես վստահ եմ, որ հաստատ կարող եմ մարտական խնդիրը կատարեմ։ Եվ ահա եւս մի քանի հուզումնալի ցակնթարթ ու 10-ամսյա բաժանումը յետևում է։ Դուք հաղթել եք, չնեղվեք 20 գրամ, բացարձակ չեք նեղվում, եղավ, մենք միշտ հայ ենք եղել, մենք հպարտ ենք եղել, մենք ինչ-որ բաներ կփոխենք, ձեր շնորհիվ, չնեղվեք։ Այն թե ինչ փորձությունների եւ ապրումների միջով են անցել զինվորի մայրն ու նրա որդին, մենք դեռ չգիտենք։ Իսկ մինչ այդ թողնում ենք, որ հանգիստ վայելեն երկար սպասված հանդիպումն ու պայմանավորվում հաջորդ օրը հանդիպելու մասին։ Պատոգին են ներկայացրել ինձ որպես լավագույն դիրքապահ։ Օրինակելի կարգապահությամբ եւ բարեխղճությամբ 2.5 տարի աչքի ընկած Արմանը իր գլխավոր քնությունը անձնեց պատերազմի օրերին, երբ եղավ ռազմաճակատի ամենաթեժ գոտիներում, կռվեց ու մարտական ընկերների հետ պահեց իրեն վստահված ժամանակահատվածը։ Առաջի անգամ այդ ժամանակ հասկացա երաշխավորությունը, բանակին երաշխավորությունը, որ ինքը կողոտ ընկածը իրոքից ինքը քո կարիք ունի, որ իրան պետքա վիրակապես, որ իրան պետքա օգնես ինքը իրավիճակից դուրս գալ, այդ պետքա խոսաս, որ ինքը դա ամեն ինչը ճիշտ է, դու չես կարող ասել, որ ինքը այդ ցավը մոռանա, բայց իր այդ պետքա խոսաս, որ ինքը ասնա, որ ինքը մենակ չի, որտեղ է դի ավի շատ ինքը ընկճում դրանից ու այս կարող ավելի շատ այդ վատ հետևանքներ ունենա։ Ցավոք հենց մարտական ընկերների հետ են կապված նաև Արմանի ամենածանր ապրումները, դրվագներ, որ մեկն միշտ դաջվել են նրա իշխողության մեջ, օրեր շարունակ անկում գիշերների պատճառ դառնալով։ Պետք է ասենք, չես կարող մոռանալ։ Թիվը շեշտ եմ, բայց ունեցել եմ մահացածների մեջ ունես մարդիկ, ովքեր իմ հետ պոստ են պահել, ու մեդ ես 14 օր քնելել եմ, ու մեդ 14 օր հաց եմ սարքի հաց ընկել է, ու մեդ նեղն եմ եղել հետը սա եղել, ուրախ եմ եղել հետը սա եղել, 14 օր մենք իրար ենք պահել, գիշեր ցերեկ, իրար պահելով այդ պոստ ենք պահել, քնած անձնակազմն ենք հսկել։ Քինաս դուխը միլիոներ, ոչ մեկ ճիշտ այն, որ սկում ես, որ կարաս չնես, որ փուլը կողոտը կպնում, թևի տակով անցնում, կասկիտ վերևով անցնում են, որ կարար ասենք մի քիչ գլուխդ աչքը ծախելներ քեզ կպնեն, դու չլներ արդեն, ինչը վերջի վայրկյանը սկ դուխը կարվել են։ Ձգտելով ինչ-որ կերպ օգտակար լինել հայրենիքի համար մարտնչող զինվորներին, պատերազմի սկսվելուց հաշված օրեր անց Արցախը մեկնում նաև Արմանի մասնակցությամբ ուշքույր մայրը։ 93-ի ժամանակ թույլ չտվեցին գնալ, որովհետև օպերացիոն քույր էի, վիրահատարանի քույր էի, ասում էին դուք էստեղ թիկունքում եք պետք իրենց, բայց այս անգամ ոչ ոք չկանգնեցին դիմաց, որովհետև իրոք չկար տարբերակ կանգնելու։ Միայնակ մայր միակ տղային պատերազմի դաշտը ուղարկած ու հիմա ես էստեղ թողնում եմ գնամ, ով պիտի իրեն դիմավորի, հավաքեցի ինձ մի հատ լավ մի քանի տողը գրեցի իմ տղային, դրեցի սեղանի վրա, ասեցի ոչ կարդա Արմանս, կամ ես կարդամ։ Տիկին Զարոհին անկեղծանում է, իբրև կնոջ, իր համար անչափ դժվար էր ծանր զրաբաճկոնով ու սաղավարտով օրը գիշեր, ամիս եւ 5 օր ռազմաճակատում վիրավորում ստացած զինվորներին օգնություն ցուցաբերելը։ Սակայն դա էին պահանջում իրավիճակն ու զինվորներին մայրական խնամք ու ջերմություն հաղորդելու պատրաստակամությունը։ Ախր մենակ բժշկուր չեմ աշխատել, ես մամա եմ աշխատել, ես ճաշ եմ եփել իրանց համար, որովհետև ճիշտ է սնունդ գալիս էր, բայց մենք աշխատում էինք, ես որպես մամա աշխատում էի, բաներ լիներ, ունեինք լիքը շատ մուրաբաներ, մեղր էին բերում գյուղացիները, որ բաժանում էինք տղաներին, ուղարկում էինք դիրքեր, շուշերը կիսում էինք, բաժակների վերածում ուղարկում էինք, որ գոնե ինչ-որ մի հատ բան էլի ավել ուժ ունենան իրենք, չնայած շատ ուժեղ են էլի եմ ասում մեր տղաները։ Տղաներից մեկը առավոտ կանխ, որ գնում էի ջերմաչափում ու դեղորայք տալու, ասեց,
ես մամա չունեմ, մերս, կարելի է քեզ մամա ասեմ, եթե իմ մաման իմանա, որ այս կարգի ձեռքերում ենք, հաստատ են, ինքը հաստատ լավ կզգա իրան, որ կա օգնող ձեռք, որ ուղղակի ոչ թե օգնում է, այլ ուղղակի մամա է ինքը։ Ես չգիտեմ, ես այդ բոլոր տղաներից այնքան շնորհակալություն եմ լսել, որ իրենց միաժամանակ ասեմ ձեզ, բանը նրանում էր, որ իրենց ուժեր տալիս, որ կին կա, ով իրենց կողքին կանգնած է։ Որդուն ավելորդ անհանգստություն չպատճառելու նպատակով Տիկին Զարուհին այս ամբողջ ընթացքում փորձել է Արմանից թաքցնել իր գտնվելու վայրը։ Իմ տղայի հետ խոսելուց ես ասում եի, որ ընդամենը աշխատում եմ Մուրացյանի հոսպիտալում, նորմալ է որպես բուժքույր։ Ես հասկացել եմ ընդհանրապես ինչ է կատարվում, ուղղակի ասի լավ, եթե չես իմանալ, թա չիմանա, կվերջանա բարոխերով, նոր կխոսեմ մամայի հետ։ Ամենը պարզից էլ պարզ դարձավ, երբ պատերազմի ավարտին Տիկին Զարուհին որդուն ուղարկեց իր, կամ ինչպես ինքն էր ներկայացրել, խանութից գնված ծմերային բաճկոնը։ Իմ տղային ուղարկելու սենց ուղարկել էի ու մի քիչ ամփույթ էի եղել, այստեղ մենք ունեինք սրանք, որովհետև պետք էին մեզ բուլավկաները ու ամփույթ էի եղել, ակալյովից մեկը մնացել էր գրպանում, Արմանս թևը ձեռքը մցնում է, ասում «Մամամ ջան, արդեն ամեն ինչ պարզ է»։ Այնպես որ նորմալ է, ինձ թվում է յուրաքանչյուր հայկին պիտի այդ անի։ Ամփոփելով զրույցը, Արմանը շեշտում է, անկախ ինչ-ինչ փաստաթղթերի տակ դրված ստորագրությունների, ինքն ու իր զինակից ընկերները իրենց պարտված չեն զգում, միասնաբար կանգնել և ընդհուպ կյանքի գնով պաշտպանել են իրենց վստահված սահմանատվածը, պատրաստ են առաջինիս կրամանի դեպքում զենքը ձեռքներին կրկին ապացուցելու, հայերենի կանարեք պահելու իրենց անսասան կամքը։ Ես միշտ պատրաստ եմ գնալու ներսես ջան, եթե ես ինձ սենց մի հատ կպնեն, հելեն ասեմ, բանկա, ես մի անգամից այս ենց եք էլեմ կգնեմ, ինձ շորը պեջի, ինձ պրոստը խաղալի կա պետք ու իր ամեն ինչով, ինձ տվեք իմ զենքը, իմ հանդերցանք, ինձ ոչ ինձ բան պեջի, ես դուխնելում եմ, ամեն ինչ տեսել եմ, ամեն ինչ զգացել եմ, ամեն վարկյան ես պատրաստ եմ։ Ներսես Իվանյան, Մնացական Եփրիկյան, Զինուշ։